with a really black eyes like an Armenian. Հանրակչամը գրքերի գույտի ֆոնին հիշում ու պատմում է ամեն ինչ սկսված, երբ հենց այդպիսի գրքերի գույտի արանքից 33 տարի առաջ նկատեց այն գրադարանավարուհին, որը փոխեց ամեն ինչ, այն թե ինչով է զբաղվելու պատմաբան Ակչամը. And it turned out Պատահեց այնպես, որ մի անգամ խոսեցինք եւ պարզվեց, որ իսկապես հայուհի է։ Նրա մայրը հայուհի էր։ Մեր ամեն հաջորդ հանդիպմանը նա խնդրում էր գիրք գրել հայոց ցեղասպանության մասին։ Ասում էր. «Թաներ, դու թուրք ես, կարևոր է, որ դրա մասին պատմի թուրքը»։ Իսկապես ճնշում էր գործադրումը ու դա որոշիչ եղավ։ Հետո թուրքական մեջլիսի գրադարանն էր, որտեղ Աքչամին ուղակի մոռացան, մութն ընկավ, գրադարանը մեջլիսը փակեցին, պատմաբանին թողնելով ընթերցած սրահում եւ հսկայական շենքում մեն-մենակ նոր հրապարակված փաստաթղթերը խայտառակ արարքի համար խորհրելիս։ Ստիփաց էի ոստիկանություն զանգել, որ ինձ դուրս հանեն։ Մեծ սկանդալ դարձավ, որովհետև ես ցախակող միան անցանկալի որոնվող մեկն էի Թուրքիայում եւ փակված մնացել էի Թուրքիայի մեջլիսի պես կարևոր շենքում։ Ակչամը Թուրքիայում անցանկալի անձ է մինչև հիմա, որովհետև անցանկալի են նրա գրքերը, այն ինչ անում են նա, այն ինչը ջրի երես է հանում, բացատրում։ I might change the topic, it is true. Ես կարող եմ փոխել իմ ուսումնասիրությունների հետազոտությունների թեման, այո, բայց այն ինչ անում եմ հիմա, չափազանց կարևոր է Թուրքերի եւ Թուրքիայի համար։ Թուրք պատմաբանի գիրքը հայերեն, սա աշխատանքի արժևորման բարձրագույն ցուցիչ է, բայց նշանակում է սպասել արձագանքների նաև Հայաստանում։ It makes me extraordinarily happy. Extraordinary երջանիկ են, որ հայերը կարող են իմ գիրքը կարդալ հայերեն եւ տեսնել, քննադատել այն աշխատանքը, որը ես եմ անում։ Այնքան հետաքրքիր է, թե ինչ արձագանքներ կլինեն։ Արցախում պատերազմին եւ Թուրքիայի ներգրավվածությանը Թաներ Աքչամը հետեւում է ուշադիր եւ մանրամասն իր ձևակերպմամբ իրական անհանգստությամբ։ Բայց ես գիտեմ եւ հայերն ինձ լավ գիտեն, որ նրանք հաղթահարել են այնքան շատ պատմական աղետներ, որ կհաղթահարեն այս մեկը եւս, կպահպանեն հավատն իրենց հանդեպ։ Ակչամն ինքը հավատում է եւ համոզված է, որ հենց այդպես էլ կլինի։ Անի Ավետյան, ժամը լրատվական։